Տույան կամ կենսածառը պատկանում է նոճազգիների ընտանիքին, տարածված է գրեթե բոլոր բնակավայրերում, մշտադալար, կանաչ թեփուկավոր տերևներով, տարեկան աճը կազմում է 6-ից 10 սանտիմետր, իսկ ամբողջ կյանքի ընթացքում կարող է հասնել մինչև 18 մետրի, ապրում է 100-ից 150 տարի։ Այն օգտագործվում է և պարտեզներում, այգիներում, և քաղաքային կանաչապատման մեջ լայնորեն, որովհետև պաշտպանում է փոշուց, արդյունաբերական ծխից, աղմուկից տարածքը։ Սակայն ունի որոշակի պահանջներ, որ պիտի հետևենք։ Ջրում ենք առատ ուշուշ, առավոտյան և երեկոյան կարելի է ցող անել, գարնանը և աշնանը ցանկալի է մշակել կուպրոֆլոյով վնասատուների դեմ և իհարկե լավ աճի և կանաչ լինելու համար պարարտացնել NPK պարարտանյութով, օրինակ՝ ֆլորովիտով 1 մետրի համար օգտագործելով 1 ճաշի գդալ։